ես տվյալ գործով հանդիսանում եմ դուժող ելիազում նկացուցիչ, պաստաբան, գործը արդեն շուտով լրանում է տարի 8-ամիս ժամկետը, կարելի ասել պատշաճ փորձաքննությունների արդյունքները ամբողջական չենք ստացել և զարմանալի է, թե ինչու մեկ տարի 8-ամիս դեպքից հետո փորձաքննության կոնկրետ ասեմ, վերջի դատաձգաբանական համալիր փորձաքննության եզրակացություն չունենք։ Իմ գնահատմամբ տվյալ փորձաքննության եզրակացությունով բավականին հետաքրքիր պատկեր կունենանք գործի վերաբերյալ, որովհետև նախ տեսեք, գործը հարուցվել էր, բարդ նախաձեռնվել էր քրեական օրենս գրքի 522 հոդվածի առաջին մասով, անզգուշության ինքնասպանության հասցնելը։ Ես տվյալ հոդվածի, քրեական օրենս գրքի հոդվածի նախ ստեղության վերնագրի հետ, այսպես ասած, համաձայն չենք, որովհետև ինչ փաստի հիման վրա վարույթ իրականացնող Մարմինը առաջնորդվել կամ ղեկավարվել, որ անզգուշության փոփոխել դեպքը։ Եվ ըստ էության, տեսեք, ունենք տարբեր կառույցներ, քննչական կոմիտե և փորձաքննության ազգային բյուրո, քննիչը ի պաշտոն է որևիցե լիազորություն չունի, բացառությամբ այն, որ պարբերաբար հիշեցումներ ուղարկի փորձաքննության իրականացման մարմնին, որպեսզի մենք շուտ ստանանք փորձաքննության եզրակացությունը։ Մենք մի քանի անգամ Արմինե Շահկանցյանի հետ հանդիպել ենք փորձաքննության ազգային բյուրո, խոսել ենք փորձագետների հետ, խնդրել ենք անգամ, որ հնարավորինս արագ տան եզրակացում, որովհետև չի բացառվում օրինակի համար ապացույցներ կորի կամ չգիտեմ ենթադրյալ մեղավոր անձը երկրից թողնի ու գնա։ Ի դեպ հիշեցնեմ, որ 2023 թվականին Եվրոպայի խորհրդի Եվրոպայի խորհրդի կոմիտեի նախարարների կոմիտեի կողմից Հայաստանի վերաբերյալ 2023 թվականի դեկտեմբերին քաղաքական դիրքորոշում կար, որ համանման գործերը պետք է քննվեն հնարավորինս արագ։ Իսկ այս դեպքում, երբ որ մենք ի դեպ 2025 թվականին պետք է, այսպես ասած, արդյունքներ ուսումնասիրվի, թե ինչ վերջերջը, այսպես ասած, ինչ արել Հայաստանի Հանրապետությունը, մենք ունենք, որ տարի 8-ամիս նախ իմ գնահատմամբ սխալ որակում ունեցող գործով և տարի 8-ամիս տևած նախաքննությունը, որը դեռևս էլ չի ավարտվել, չունենք եզրակացություն, չունենք, այսպես ասած, մեղավոր անձ, ով պիտի ենթարկվի քրեական պատասխանատվության իր կողմից կատարած առարկի համար։ Հիմա քան փորձաքննության պատասխան դեռ չեք ստացել։ Ըստ էության վերջինն է մնացել, որը որ նշանակվել է քննիչի կողմից դատաձգաբանական համալիր փորձաքննության արդյունքները։ Ի դեպ վերջում նշանակվեց դատագենետիկական փորձաքննություններ, եթե չեմ սխալվում, դրանք էլ չենք ստացել։ Այսինքն տվյալ դիրքի զինծառայողներից նմուշները վերցրել, նշանակվել է դատագենետիկական փորձաքննություն, որոնց պատասխանները ևս արկա չեն։ Եվ դուք սա ինչպես եք գնահատում։ Բնականաբար գնահատում եմ բացասական, քանի որ պետությունը երաշխավորում առհասարակ անձի անվտանգություն իրավունքների ապահովումը, ասենց գլոբալ ասեմ, բայց երբ որ մասնավորեցնում ենք, հենց պետության այնպիսի օղակների կողմից է խախտվում անձի իրավունքները, նաև կյանքի իրավունքը, որ չունենալով պատշաճ հրատապ լուծվող հարցերի պատասխաններ, ըստ էության կորում է գրեթե ամեն ինչ, և անձը մնում է ուղղակի ձեռնային։ Եվ այս մինչ այս ստացած այդ պատասխաններով ինչ է բացահայտվել։ Ըստ էության որոշակի տեղեկություններ բացահայտվել են, բայց այս պահին ձերս կմնամ նման տեղեկությունը բացելու, հաշվառելու նախաքննության գաղտնիությունը։ Բավականին հետաքրքիր հանգամանքներ է, ուղղակի մենք սպասում ենք տեսնենք նաև վարույթ իրականացնող Մարմինը այդ հակասությունների կամ այդ բացահայտումների վերաբերյալ ուղղությամբ ինչ գործողությունները իրականացնելու կամ իրականացրել։ Հիմա գործով քանի հոգի է անցնում։ Ոչ մեկ։ Հրամանատարներից էլ չկան օրինակ։ Վարույթով մեղադրյալ ներգրաված չունենք, սրա մասին ենք խոսում։ Տեսեք, իմ կողմից հիշատակված կոմիտեի քաղաքական դիրքորոշումը հենց նաև սրա մասին է, որ ուշացումների դեպքում վաղամության ժամկետներից, վերջացրած ապացույցների
կորուստներից, ինչու՞ չէ նաև ընդհանրյալ մեղավոր անձը հայտնաբերվելու դեպքում կամ ունենալու դեպքում անձի, արդեն կարող է անձը գտնվել մի այդպիսի երկրում, որտեղից բերել Հայաստան Հանրապետությունը, ուղղակի հնարավոր կարող է չլինել։ Իսկ ովքեր են հարցակնվել։ Իմ կարծիքով, այսպես ասած, դիրքի բոլոր զինծառայակիցները հարցակնվել են։ Իշխանով, որ ես տիրապետում եմ հասանելիության շրջանակներին։ Եվ շատ նախաքննական գաղտնիք չբացելով, բայց այն գործընթացները, որոնք այս ընթացքում եղել են այս մեկ տարի ու ամսվա ընթացքում, դրանք արդյոք քննչական կոմիտեի վարկած ուղղությամբ տանում են, թե ավելի են հեռանում նախաքննական մարմնի առաջ քաշած վարկածից։ Ամեն դեպքում չեմ կարող ստույգ պատասխանել ձեր հարցին։ Ասպես ասած, սկզբնական փուլում մենք հավատում էինք, որ օբյեկտիվ քննություն կլինի հրատապության շրջանակներում, արդարացիության շրջանակներում, բայց արդեն ստևական ժամանակ անց մենք ինքներս ենք չակերտավոր հույսներս կորցրել և փորձում ենք ամեն ինչ անել մեր օժանդակությունը ցուցաբերել բարոյական ուսումնարանում, որպեսզի մաքսիմալ արագ և կոնկրետ պատասխանատու անց ենթարկվի քրեական պատասխանատվությանը։ Բան չկան ֆիքսված ժամկետներ, թե երբ պետք է գործի նախաքննությունն ավարտվի։ Տեսեք, այս դեպքում չունենք մեղադրյալ։ Մեղադրյալ նոր քրեական օրենսգրով արդեն վաղեմության ժամկետները քանի որ փոփոխվել է, վաղեմության ժամկետը հոսում է անձին մեղադրանք ներկայացնելու պահից, քանի դեռ չունենք մեղադրյալ, այս դեպքում չունենք էլ նաև վաղեմության ժամկետի տարբերություն նախորդ քրեական օրենսգրքի։ Եվ Տիկին Արմինե, դուք ինչ գնահատական ունեք, որ միջև հիմա ցկցկվում է և որևէ բան բացահայտված չէ ձեզ համար։ Իմ մոտ այն տպավորությունն է, որ չեմ ասի քննչական կոմիտեն, այլ որոշ մարմիններ, ոնց որ սպասում են նրան, որ ես կհոգնեմ, արդեն չեմ շարունակի պայքարել, չեմ փորձի բացահայտել այս գործը։ Իմ մոտ այդ տպավորությունն է արդեն։ Կարելի ասել, մարդ հուսալքվում է այսքան պայքարից հետո ձեռնունայն մնալուց, հուսամ, որ չի լինի այդ արդյունքը, հուսամ, որ կարողացնենք մեր նպատակին, գոնե կբացահայտվի ի վերջո, թե ինչ եղավ իրական։ Դուք գործը կոծկելու միտումներ տեսնում եք, թե ոչ։ Ես կարող եմ իմ անձնական կարծիքն ասել, տեսեք, երբ որ գործը տևական ժամանակ ձգձգվում է, արդեն անկախ նրանից անձը ի պաշտոն է, փաստաբան է կամ քննիչ կամ դատախազ կամ ուղղակի քաղաքացի, բնականաբար արդեն առաջինը մտածում ենք դա ձգձգվելու պատճառը, որովհետև երբ որ ինքը հասկանում ենք, որ գործը կարար չձգձգվի և ուղղակի, այսպես ասած, եթե ամեն մարդ շատ արագ իր գործով զբաղվի, ողջամիտ ժամկետների ստեղծումը, հասկանում ենք, որ մի քնիչի վարորդում կարող է լինել 100-ից ավելի կամ 50-ից ավելի քրեական գործեր, զուտ օբյեկտիվության շրջանակներից ելնելով հնարավոր ժամկետների մասով ձգձգվի, բայց այն պայմանում, երբ որ քնիչը նշանակել է փորձակնություն ու փորձակնություն իրականացնող մարմինը արդեն ամիսներ շարունակ չի տրամադրում եզրակացություն, որպեսզի քնիչը դրանից հետո իր հաջորդական գործողությունը իրականացնի, այստեղ միտում ում կողմից ընդհանուր, սենց գլոբալ ասված, այո, տեսնում ենք միտում, բայց կոնկրետ ով, ինչ, չեմ կարող այն ասել։ Ձեր հարցին ստույգ պատասխանեմ, երբ որ կունենանք առնվազն ինչ-որ որոշում, նոր դրանից հետո արդեն յուրաքանչյուր կատարվածի վերաբերյալ քննչական գործողության կամ իրավ արդեն մեր դիրքորոշումը հայտնենք։ Տիկին Արմինե, դուք փորձել եք այս ընթացքում խոսել հայ ծառայեր տղայի ծառայակիցների հետ, թե ոչ ստացվել է իրենք արդյոք ինչ-որ տեղեկություն ձեզ փոխանցել են։ Չէ, ոչ մեկ ոչ մի տեղեկություն չի փոխանցել, ովքեր էլ որ խոսել են ինձ հետ, ում հետ որ ես կապվել եմ, խոսել եմ, ասել են նույն այն բանը, ինչ մենք ունենք նախաքննությամբ, ինչը մեզ հայտնել է նախաքննությամբ։ Ինչ են ասել։ Բոլորը ասում են, որ Կարենը ոչ մի խնդիր չուներ, Կարենը այն տղան չէր, որ կարար խնդիր ունենար, դե բնականաբար Կարենին ճանաչող բոլոր մարդիկ առաջինը հայտնում են կարծիքը, որ անհնար էր Կարենը ինքնասպանություն գործեր,
Ավելին հայտնի չի ինձ, ավելի բան չեն ասում։ Բայց դեջի մասին ասացիր Արմինե։ Թե դա նախաքնությամբ ունենք այն, ինչ ունենք, իսկ այն տղաները, ծառայակից տղաները, ում հետ ես խոսել եմ, նրանք տեղյակել չեն այդ վեճից, ոչինչ բան չեն ասում։ Ինչ վեճի մասին է խոսքը։ Զինվորների մեջ ինչ-որ վիճաբանություն է ունեցել, որի արդյունքում մենք ունենք այս ողբերգական ավարտը։ Ձեր տղան մասնակից է եղել վեճին։ Ըստ վարկածի, այո։ Իսկ ինչ թեմայով է վեճ եղել։ Չեմ կարող ասել։ Մանրամասներին տեղի չեմ։ Այդ կապոցը ես մի երկու խոսք ասեմ։ Նաև, քանի որ ես ինքս էլ ծառայել եմ զինված ուժերում ու ականատես չասեմ, բայց շատ եմ լսել համանման դեպքեր, այսպես ասած, նաև ծանոթանալով փորձակնությունների բովանդակությանը, քանի որ քնիչ որոշում կայացնելով որոշակի տեղեկություն ունեմ այդ տեղում փորձակնության մեջ, ունենք տեղեկություն, որ դիրքի զինծառայակիցների միջև, չգիտեմ, անուններ չհրապարակեմ, եղել է կոնֆլիկտային իրավիճակ։ Եվ ինչի արդյունքում, ըստ գործի նյութերի, Գարենը ինքնասպանություն է գործել։ Այսինքն, ենթադրում եմ, այսպիսի մի հատ իրավիճակ, անձին հասցրել են ինքնասիրություն տրորել, այնպիսի վիճակի հասցնել, որ անձը ստիպված կատարի օրինակ համար ինքնասպանություն։ Բայց վեճի թեման ինչ է եղել ձեզ, ինչ է։ Վեճի թեման ըստ նյութերի վերակարգի հետ կապված, քնելու հետ կապված, ինչ-որ խնդիր ա եղել։ Դա դեպքից օրինակ մի քանի օր առաջ ա եղել, թե հենց նույն օրը։ Վերջի շրջանում։ Տիկին Արմինե, դուք որ խոսում էիք վերջին շրջանում, հա՞, ձեր տղայի հետ, կար իր մոտ ինչ-որ սենց անդրամատիչ վիճակ, ձայնի մեջ տխրություն, բան, դուք զգում էիք, թե ոնց սովորական ամենօրյա։ Չէ, Արմինե մոտ ոչ մի անգամ տրամադրության անկում ինչ-որ անկճվածություն, ինչ-որ խնդիր չեմ տեսել իմ մշտական հարցերին, ոնց է անցնում ծառայությունը, կամ եթե ես հանկարծ իր զանգուշան մերանանք ստանում է, ինքը ինձ նույնիսկ հանգստացնում է, ասում է, դու պատկերացրու իմ համար, դու մի մտածի, որ ես գնացել եմ բանակ, այլ ուղղակի մտածի, որ տնից մի տեղ եմ գնացել, այդքան լավ է իմ համար այստեղ։ Կարին միշտ ուրախ, աշխույժ, նույնիսկ այդ օրը դեպքի օրը մենք Ուշրամի բավականին, Ուշրամի խոսել ենք, ինքը շատ լավ դրամատուրգիայով, հումորով, կատակով, ինքը ընդհանրապես աշխույժ մարդ է շատ։ Չէ, ոչ մի անգամ չեմ նկատել, ինչ որ ընկճված։ Դուք հավատում եք, որ ինքնասպանություն է գործել։ Ես ինքս չեմ հավատում։ Իմ տղային ճանաչելով ես չեմ հավատում, որ ինքը կաներ նման բան։ Իսկ եթե դա արել է, ուրեմն չգիտեմ ինձ, հատուկ հասցրել են իրան դրան։ Ինքը պատվախնդիր տղա էր, բան չեմ ասել, չեն կարել, չէր հանդուրժի, եթե փորձեր ինչ-որ մեկը, իրա հանդեպ ինչ-որ ոտնձգություն պատվի նկատմամբ կամ ստորածներ կամ չգիտեմ ինչ, զինվորների մեջ տենց ինչ-որ թեմաներ ասում են, լինում են, ես տեղյակ չեմ, մանրամասն չեմ կարող ասեմ ինչ, ամեն դեպքում, եթե ինքը անգամ այդ քայլին գնացել է, ուրեմն իրեն հասցրել են դրան, մի տոնավոր հասցրել են դրան։ Կներես Էլեն Հարությունյան, իսկ դուք ինչ եք կարծում, այս ընթացքում, այս մեկ տարի ութամսվա ընթացքում, դուք ինչ պարոլություն եք գործի քննության ընթացքի, դա նման է ինքնասպանության։ Տեսեք, ես իմ խոսքի սկզբում ասեցի, որ արարքի որակն ունեն, համաձայն չեմ, քանի որ արարքը որակել են 520 հոդվածի առաջի մասով, անզգուշությամբ ինքնասպանության հասցնել, դա իմ համար առնվազն լիքը բացեր կա հենց այդ նախադասության մեջ։ Ինչ է նշանակում անզգուշությամբ ինքնասպանությունը։ Ունեն, այսինքն ունենք մի հատ իրավիճակ, թեկուզ կոնֆլիկտ, որ տվյալ անձը կատարել է ինչ-որ մի արտահայտություններ և չի ցանկացել, որպես ունանդ հասցեին, որ հնչեցել այդ արտահայտությունները, ինքնասպանություն գործի, այս դեպքում ասում են անզգուշությամբ ինքնասպանություն հասցնել, չէ՞, մի դեպքում։ Հիմա հակառակն ասեմ, եթե ունենք այդքան տվյալ, ինչու չունենք մեղադրյալ։ Իսկ եթե չունենք այդ տվյալը, ապա այդ դեպքում որտեղից տվյալ հոդվածով որակում ստանալը։ Իսկ դրա մասին է խոսքը։
ունեք ավելացնել։ Իսկ այդ բանի մասին ասացիք զենքի վրա, որ ԴՆԹ-ի հետ որ բացակայումը իր մասնահետքերը։ Կան որոշ տվյալներ, որ կոնկրետ զենքի հետ կապված չկա մատնահետք, չկա ԴՆԹ-ի հետք, չկա եթե ԴՆԹ-ի արդյունքներ։ Կան փորձականության արդյունքներ, այլ փաստեր ունենք դրա վերաբերյալ, ուղղակի շատ մանրամասն բաներ չեմ կարող ասել, որպեսզի գործի ընթացքին էլ այսինքն դա ասեք, այսինքն փորձականություն է, հա, արվել եւ բարձրեն որ այդ զենքը, որով իբր ԴՆԹ-ի զենքի վրա մատնահետք եւ ԴՆԹ-ի հետքեր չեն հայտնաբերվել անգամ կարենի հետքերը։ Նախաքննական մարմինը դա ինչպես է մեկնաբանում, բացատրում։ Քննությունը իրականացնում։ Դա իրենց պատասխան։ Այդ ուղղությամբ իրանք աշխատում են, ու հիմա այստեղ խնդիրը որն է, որ նախաքննական մարմինները մեր նման սպասում է վերջնական համալիր փորձականության պատասխանին, ըստ որի որը չի գալիս։ Որը դեռ չունենք, ու իրենք դրանից հետո պետք է շարունակեն աշխատել։ Այսինքն ըստ կանխավարկածի ունենք մի այսպիսի իրավիճակ, որ քնչական կոմիտեն, քնչական մարմինը սպասում է փորձականության եզրակացություն, որ ինքը աշխատի։ Մի քիչ տրամաբանության ողջամիտ սահմանների մեջ չի տեղավորվում։ 2023-ի հունվարից նշանակված են փորձականություններ, նույնիսկ կային փորձանմուշներ, որոնք արդեն մինչև փորձականություն սկսելը արդեն գործի համար պիտանի չէին, բնականաբար այնտեղ արյան նմուշ եւ այլ եւ այլ մեխման պրոցեսը գնում բավականին երկար ժամանակ ձգվել է, մինչև հասել են դրան, որ արդեն պիտանի էլ չեն եղել բավականին շատ նմուշներ, ու հիմա 2023-ի հունվարից առ այսօր մենք սպասում ենք մի հատ ընդհանուր եզրակացության, ըստ որի պետք է քնչական մարմինը որոշի, թե հետագա ընթացքը գործի ոնց է ճիշտ։ Ես իմ ամփոփիչ խոսքով թույլ տվեք միտք ասեմ, որ ամեն դեպքում անձը որդուն ուղարկել է բանակ Հայաստանի զինված ուժեր ծառայելու, բայց այսինքն երբ որ անձը արդեն զորակոչում է զինվորական ծառայության, պաշտպանելու ու պահպանելու հոգսը գրում է հենց պետությունը, ավելի խիստ նեղ շրջանակներում, հա՞։ Եվ նման դեպքերում, երբ որ սկսվում են ձգձգումները, արդեն բոլորս էլ մտածում ենք մի բանի մասին, որ այսպես ասած մի հատ այնպիսի խնդիրի առաջ են կանգնել, որ փորձում են ամեն կերպ կամ կոծկել սա իմ կարծիքն է, կամ կողարկեն, կամ միտումնավոր այնպեսի ձգձգել, ինչպես Արմինեն նշեց, որ մարդու ցավը միշտ բթանա։